Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Բայց հիմա դուք ասում եք շատ բանով վերաբերվեմ։ Եթե մանկա ասակ երեխաների աչքի առաջ հոր նկատմամբ այն վերաբերմունքը, որ համացանցում էլ տարածվավ, դա դաժանություն չէ, շատ ավելի խիստ ու ավելի կոպիտ բառեր կարելի ասել, բայց դա ի՞նչ է։ Կամ երբ քաղաքացուն փռում են ասֆալտին, ինչպես հայտնի ձևակերպումն է, դա դաժանություն չէ, բա ի՞նչ է։ Այսպիսի բաները, որոնք դաժանություն բառն է մեզ օգտագործում, քրեայիրավական գնահատականում նաև այլ տերմինաբանություն կա։ Միջերելուց լավ կլներ դուք անդրադառնաք նաև, արդյոք քրեական գործեր հարուցվել են ծառայական քննությունների արդյունքում հայտնաբերված և պատասխանատվության ենթարկելու մասով, և վերջին արձագանքը լավ կլներ հնչեցնել ոստիկանության համակարգում, ոչ միայն առանձին ծառայություններով, համակարգում 18 թվականից մինչև հիմա հաստիկների թիվը և փաստացի աշխատակիցների թվակազմը ինչքանով է փոփոխվել, թվեր, եթե կան, խնդրում եմ հրապարակել։ Ես ցանկանում եմ նաև արձագանքի հնարավորություն տամ պարոն Ֆիդանյան ձեզ, որտեղ այստեղ նաև պարոն Մինասյան արձագանքի ընթացքում շատ դաժան արձանագրումներ արեց, խնդրում եմ նույն ձևի դաժանությամբ հակադարձեք։ Այո, եւ շատ մեծ շատ ավելի մեծ դաժանություններ ենք տեսել պարոն Խաչատրյան Սարի թաղում համված աչք ոստիկանության գործողություններով, եւ այդպես շատ մարտի 1 շատ լավ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, պետք է հիրավի շնորհակալություն հայտնեմ, որ կրկին այդ դեպքի հետ կապված հարց եք բարձրացնում։ Երբ տեղի ունենում անձի բերման ենթարկում եւ այդ նույն կադրում համացանցում տարածված երեխաների այդ հոգեկան ապրումները, ցավոք կրկին պետք է կրկնվեմ այս պայտրությամբ, այդ դեպքով արկայք հրեական գործ, շատ բան չեմ կարող բացահայտել, բայց այն անձը, որին որ բերման են ենթարկում այդ կերպ, եւ այն երեխաները, որոնք որ միևնույն կադրում են, տարբեր են, հայրը չի այդ անձանց։ Շատ լավ, դա էլ բացահայտվեց, Գեղամ Նազարյան, խնդրեմ։